Ինա Խոճամիրյանը կրկին ճամփորդում է։ Այս մասին տեղեկանում ենք դերասանուհի Instagram-յան էջից։ Այս անգամ, սակայն, Ինան չի բացահայտում, թե ուր է մեկնել, չնայած որ Instagram-յան սթորիներ ամեն դեպքում անում է։ Եվ քանի որ նա մենակ է մեկնել հանգստի, քարտեզը նրա ուղեկիցն է և նպատակն էլ չկորելը։ Առաջարկում ենք դիտել հրապարակված հոլովակներն ու մի քանի այլ լուսանկար։ Так, любви Казанова. Առաջնային նպատակը չկորել։ Ինձ մի հարց է տանջում, զուտ։ Մամաս որ ասում էր հետը ձոնտիկ դնեմ տար։ Ինչի էի ասում քեզ, որ մնա, դու հաց ու երշիկ էլ կդնես հետս։ Կներես, մամ։